Մինչ մեր վիդեոին անցնելը ձեզ եմ առաջարկում գրանցվեք Happy Loto կայքում։ Այս կայքում դու կարող ես ստանալ ամեն օր 1 ռուբլի նվեր եւ խաղալ խաղեր։ Կա 2 խաղ, լատերիա եւ ումնաժենի։ Կարող ես մտնել եւ ծանոթանալ կայքի հետ ավելի մոտիկից։ Ուղղակի սխում եք ավտորիզացիա, ստեղ մտնում եք ձեր սոց կայքերի միջոցով եւ սկսում եք խաղալ։ Ռեգիստրացիայից հետո տրվում է բոլորի 5 ռուբլի, որը կարող եք օգտագործել եւ սկսել խաղալ։ Ռեգիստրացիա լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, իսկ մենք սկսում ենք մեր վիդեոն։ Ողջունում եմ բոլորին իմ ալիքում, ավանդական ձևերով միջև վիդեոին անցնելը ես գումար եմ փոխանցում իմ բաժանորդներից ինչ որ մեկին, ով որ թողել է կոմենտարիաներում իր դրամապանակը Fire-ի։ Так, այս անգամ երևի թե կփոխանցենք Արման Միրզախանյանին։ Սպասում եմ լավ խաբարի, տենց գրելա ու ինձ շատ դուր եկավ։ Так, ասեմ, որ ստեղ ինչ որ բան չկա, զուտ բոնուս եմ ուղարկում իմ բաժանորդներից ինչ որ մեկին, ամեն վիդեոյում 1-ից 10 ռուբլի գումար եմ փոխանցում իմ բաժանորդներից մեկին։ Այսինքն գրում եք ձեր դրամապանակը Fire-ի, ով որ չունի Fire դրամապանակ անպայման բացեք, որովհետև հետագայում պետքա գալու աշխատանքի համար եւ նաեւ կստանաք ինձնից բոնուսներ։ Так, հիմա անցնենք վիդեոին, ժողովուրդ ջան, այսօր ցույց եմ տալիս նոր խաղ, նոր կայքա, որի միջոցով կարող գումար վաստակենք։ Ես համարյա թե 100% ով վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր կգրանցվեն այս կայքում այսօր, վաղը կամ մաքսիմում մյուս օրը, այս վիդեոն կտեղադրեմ այսօր ամսի 15-ին մարտի, եւ միջև ամսի 17-ը, 18-ը, ով որ ներդրում կատարեց այս կայքում, ես ապահովագրում եմ նախ առաջինը իր ներդրած գումարը։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը ձեզնից ստեղ ներդրում է կատարում 1000 ռուբլու կարգի, կամ տարբերություն չկա գումարի չափը, թեկուզ 10 ռուբլի ներդրում է կատարում, ես ապահովագրում եմ, ու այդ գումարը դուք ոչ մի դեպքում չեք կորցնի, թեկուզ եւ կայքը փակվի։ Բայց ասեմ, ես այս կայքի ադմինիստրատորների հետ աշխատում եմ շուտվանից, իրենց նախորդ կայքը միջև հիմա էլ աշխատում է, ուղղակի չեմ ուզում խոսամ այդ կայքի մասին, հիմա չեմ տեսնում, որովհետև արդեն 2 ամսից ավել է այդ կայքը աշխատում ու հիմա չկա այնտեղ ներդրում կատարելու, հետևաբար հիմա չկա խոսելու այդ կայքի մասին։ Ուղղակի ասում եմ, որ ադմինիստրատորների հետ ես միշտ կապի եմ եւ վստահում եմ իրենց, հետևաբար աշխատում եմ իրենց հետ։ Այս խաղը բացվել է այսօր 1 ժամ առաջ, ուղիղ 1 ժամ առաջ 16:00 մեր հայկական ժամով, ռուսական ժամով 15:00, մոսկվայի ժամով ավելի ճիշտ բացվեց այս կայքը, արդեն 2000-ից ավել այստեղ մարդ է աշխատում ու 210,000 ռուբլի այստեղ արդեն ներդրում է կատարվել։ Դուք ինքներդ կարող եք պատկերացնել, որ սովորական խաղերը, որտեղ ներդրումով են աշխատում, այսպիսի ստատիստիկա, այսպիսի արդյունք 1 ժամվա ընթացքում դժվար թե հավաքեն, որովհետև 200,000 ռուբլին այդքան էլ տենց փոքր թիվ չի։ Ինչ որ այա, ռեգիստրացիա լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, մտնենք իմ կաբինետ, ցույց տամ ձեզ, ես ներդրում եմ կատարել 200 ռուբլու, 200 ռուբլու ներդրում եմ կատարել, ստանում եմ ամսական 150 ռուբլի, այստեղ մենք առնում ենք սենց պերսոնաժների, Ջոկեր, Շևա, Ֆրոստ եւ այլն սկսվում է 10 ռուբլուց։ Ու ինքը, օրինակ 10 ռուբլով առնում ենք այս պերսոնաժին, ինքը մեզ ամսական բերում է 5 ռուբլի 76 կոպեկ։ Բայց այդ աշխատածից 40%-ը գնում է հանելու, կանխիկացնելու գումարից, 60%-ը նորից պերսոնաժ գնելու համար։ Դա էլ հաշվի առեք, որ հետո ինչ որ խնդիրների առաջ չկանգնեք, շատ երկար աշխատելու, նո մինիմում 2 ամիս հաստատ աշխատելու է, իմ կարծիքն է դա, չեմ կարող 100%-անոց գարանտիա տալ ապագայի համար, ապագայի մասին, բայց ամենայն դեպս իմացեք, որ ապահովագրություն կա եւ թեկուզ այն դեպքում, երբ որ կայքը չվճարի եւ դուք չհասցնեք ձեր գումարը հանեք, չնայած ես չեմ կարծում, նորից ասեմ, որ ես մտածում եմ, եթե դուք ներդրում կկատարեք այսօր վաղը, նո միջև ամսի 18-ը, դուք հաստատ պլյուս դուս կգաք, դա իմ փորձից եմ ասում։ Ես ինքս աշխատելով նախկին կայքում, այս ադմինիստրատորների ես իմացա, որ այն մարդիկ, ովքեր ներդրում են կատարում առաջի այդ օրերին, իրանք միշտ պլյուս են դուս գալիս։
Este cătare în erdrum ei cu rubli, bătim ne patac na steg așchatel. Gone, nu stana la amsecan, gone 1000 rubli. Es pai drucam bie stanume amsecan 100 rubli. Ia bim ne patac na haur, nu es 100 sarkel 1000 rubli. Is grea hamar, șat ne erdrum a pet canel. Is șat ne erdrum e hamar, pet ke gumar vastakel, u drankel vastakel muriș ca ikeri mi joțo. Առում եք այս պերսոնաժներին, հետո իրանք մեզ բերում են գումար, ժամանակ առ ժամանակ, մտնում ենք մայի բայցի և այստեղ այս գումարը շատանում է, այս պայդրությամբ 0.16 ռուբլի հավաքվելա, այստեղ նաև կարող եք հզորացնել ձեր պերսոնաժներին, ես ուղղակի չեմ հաշվել հզորացնելով ձեր տալիս, թե ավելավա այդ հզորացնելու գումարով թազա պերսոնաժ առնել. Ես հետի չեմ հաշվել, ինքներդ կարող եք հաշվել, եթե ձեզ հետաքրքիր է։ Այստեղ կա նաև quest-ի սապլատը, այսինքն եթե դուք օրինակի համար միանում եք իրանց գրուպային, ֆկոնտակտի ստանում եք 1 ռուբլի նվեր։ Եթե ինչ-որ դուք YouTube-յան ալիք ունեք, դուք ստանում եք միջև 250 ռուբլի նկարելով վիդեո այս կայքի մասին, ես ստացել եմ 50 ռուբլի։ Так, էլ ինչ կա ստեղ, որ ասեմ, invest bounty, ես էլ շատ հետաքրքիր բան, ստեղ կարող եք տեսնել, որ կա սենց բաներ, invest bounty 100, invest bounty 1000, այսինքն եթե դուք 100 ռուբլի ներդրում եք կատարում, դուք ստանում եք 5 ռուբլի նվեր, սենց ասած, սենց, նու ժամանակ առ ժամանակ կգա, եթե օրինակ 1000 ռուբլի եք դուք արել, 40 ռուբլի ձեզ կտա նվեր. Երևի թե վսյո, ժողորջան նաև ասեմ, հա, մորացա ասեմ, սենց surfing site-ով կա, որտեղ դու կարող եք ռեկլամներ նայել և դրադիմաց ստանալ գումարներ, և նաև կա ստեղ, սենց բոնուս նաև ծեպը չկա, անունը հենց տենցա, բոնուսներ եք ստանում, ամեն օր, ամեն 12 ժամ 1, ամեն ժամ 1. Սխում եք բոնուս ռազմչաս, օրինակ սխում ենք բաների վրա, փագում ենք ռեկլամը և ստեղ սխում ենք զաբրած բոնուս ու գումարը գալիս է մեջ այս պակուպկիքի համար։ Ռեգիստրացիա լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ում հետաքրքիր է մտեք, գրանցվեք, աշխատեք գումար, նու ներդրում պետք է կատարեք, նոր աշխատեք, չնայած առանց դրա էլ կարաք, բայց կոպեկները հաստատ իմացեք, ներդրումով հաստատ ավելի շատ կաշխատեք։ Շնորհակալություն վիդեոյի դիտման համար, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, մի մոռացեք նշել ձեր Fire Drum-ի բանակը, որպեսզի ստանաք բոնուսներ։ Հաջողություն բոլորիդ։